Պարոն Ավետիսյան, դուք հոկտեմբերի 10-ին խաղաղ բողոքի ակցիա եք իրականացնում կառավարության մոտ, որից հետո ձեզ մոտեցան ոստիկանները և բերման ենթարկեցինք, ասեք, դրանից հետո ինչ տեղի ունեցավ։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բանը դրանում է, որ այս հանցագործ ոստիկանները, ուրեմն կենտրոն բաժնի փոխգնդապետ Հովսեփյան, Իկարսկվա և մայոր Գ. Կարախանյան, իրանք կատարում են Աննա Հակոբյանի և Նիկոլ Փաշինյանի հրամանը, 100% եմ ասում, որ իմ ադեպրոցներ անեն, ինչպես նաև հիշում եք 18-19 թվականերին, երբ ես այս համակարգերով, ռեփ համակարգերով դիմում էի Նիկոլ Փաշինյանի, խնդրում էի, պահանջում էի, որ իրենք այսու 130-ների փոխարեն գնեին այս զենքի տեսակները համակարգերը, ռեփ համակարգերը, որպեսզի մենք կարողանանք մեր զինվորին անվտանգություն ապահովենք։ Դեռ 18-19 թվականներին Նիկոլ Փաշինյանի, Աննա Հակոբյանի հրամանով ինձ միջ ձերբակալում են, տանում են, որ նստացնեին, գլխի սարքեին, ոչ բան դուրս չեկավ այդ ժամանակ, և հիմա նորից, երբ արդեն սկսել նորից պահանջել իրանց հրաժարականը, իրանք նորից իմ հանդեպ բռնություններ են գործադրում։ Դու բոլոր լավ գիտեք, ես ոչ մեկի հետ կապ չունեմ, ոչ նախորդների հետ, ոչ ներկայիս իշխանությունների հետ, դուք ինձ լավ գիտեք։ Ես առաջին օր պատերազմի 20 թվականից Օղորմածի կոմանդոսի վարշտով կռվել եմ, մինչև վերջ հարկով անցել ենք Մադագասկարի տարածքում մարտական գործողությունները, և մինչև այսօր ես պոստերում եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն բանը դրանում է, որ այս հանցագործ ոստիկանները ամսու, ուրեմն ոչ միայն 10-ին, սկզբից ասեմ ամսու 2-ին եկել խաղաղության անցկացնում, և առաջի պաստարս այսա էր, այս պաստարով այս երկու ոստիկանները ագրեսիվ մոտեցան ինձ, պահանջեցին, որ հեռանամ, ասի պարոն փոխգնդապետ ջան, ես ասեմ, որ վիդեոները բոլորը նկարանած ունեմ, ինչի համար եք իմ իրավունք խախտում, ախր դուք փոխգնդապետ եք, օֆիցեր եք, դուք իրավունք չունեք, ինչի՞ եք իմ խելո կանգնելու համար մենակ հրաման տվեց, ձերբակալեք, ձերբակալեցին, տարան բաժնին, տարան նորից, նույնիսկ ուզում էին իմ հատեմ հարուցել խուլիգանության ուտվածը, պատկերացնում եք, իմ ձեռքի ռուպս խլեցին, ինչպես նաև պլակատս, որը իմ միջալուց դա գումար արժի, ուրեմն մյուս օրը ամսու 3-ին ես եկա կառավարության շենք շատ կարևոր հարցով։ Այսինքն ձեզ մի քանի ժամ են պահել բաժնում։ Այո, առաջ օրը բավական շատ պահեցին, եթե միշտ ժամ 1-ի գիշեր մնացել եմ դեմ։ Ամսու 3-ին եկա կառավարության շենք, ուզում եք տենայի, պարզ ասեմ, Հակոբյան Գեղամի հետ, ինքը կառավարության շենքում վայինի շոր Հակուստով, կապիտանը, այդ թեման մենք, եթե դուք ցանկանաք, մենք հետո խոսենք, շատ կարևոր թեմա է, ուրեմն պարզապես եկա, որ Հակոբյանի կանչ է, այդ րոպեն հարցակվեց նորից ինձ վրա այս մայորը և այս հանցագործները փոխգնդապետը, և նորից սկսեց ինձ սպառնալ, թևից քաշելով գնաց ինձ, ասի պարոն փոխգնդապետ ջան, ի՞նչ եք անում, այս փողոցը ձերն է, ես քաղաքացի, իմ իրավունքն ունեմ ես կանգնելու կամ մարդու սպասելու, սկսեց ինձ սպառնալ, եթե հիմա չգնա, նորից ձերբակալենք, ես ստիպած թողի գնացի, ասի շարից հեռու մնա, և ահա զանգարեցի ԱԱԾ, ասի այդ վիճակն է էլի, ինչի՞ չէ կարես օգնել, կամ ինչպես անեմ, որ կարողանամ, ես ստեկ կանգնեմ, ցույց կազմակերպեմ, ուրեմն զանգեցի 191, ընդե աղջիկ էր մեր ասաց, որ իրանք իրավունք չունեն, դուք հանգիստ կարող եք ցույց անցկացնել, ես ասացի ամսու 10-ին գալու եմ ես նորից ստե խաղացույցի, խնդրում եմ մարդ ուղակեք էլի, իմ անվտանգությունը ապահովեք, ասացին այդի բան չկա, չեն կարա ձեզ մոտենան, ասեմ մինչև ամսու 10-ը, ուրեմն ամսու 6-ին, ես նույնպես պարզ եմ ասում, ես առևտուր եմ անում գիշերը, հրապարակում խաչեր եմ վաճառում, դե ին վարձով ապրում են, ես գումարի խնդիրներ ունեմ, անցա կառավարության շենքի դիմացով, պատկերացեք ես հանցագործը, ես Հակոբյանը, ես Հովանիսը ազգանում ես խառնուսա, այդ փոխգնդապետը, բոլորի ներկայացա, սկսեց ինձ վիրավորել, սպառնալ, իսկ կոպտել, ոնց ասաց, արժա այդ վերնսաժից վեկապ գնացտես, ասի դուք բավջե հասկանում ինչ եք անում բավջե, ժողովրդ կանգնեն նայումա, թե ինչ հետ մարդում վիրավորում, խեշ մարդ խելոք անցնում է կառավարության շենքի դեմատից, սկսեցի վիճաբանություն սկսվեց, ավակ լետերանտը մոտեցավ, ինձ կանչեց, ասես հոպար ջան, դե մի նեղացի, էլ դե եսին մարդ է հիմա լարված վիճակ ասե, էլի թողեցի գնացի, նորից ահազանգ արեցի, ամսու 8-ին թե 9-ին նորից ահազանգ արեցի, ԱԱՑ-ը զգուշացի, որ այդ վիճակն է, զանգեցի քաղաքապետարան, ասի որ այդ վիճակն է, խնդրում եմ օգնեք ինձ, իրանք ասեցին ոչ կապատեր նման բան լինի, նման բան չկա, իրավունք չունեն, ամսու 10-ին եկել եմ, ընդհանրապես առանց ռուպի, առանց ինչ-որ բանի, ընդհանրապես երկրորդ պաստարով, ես արագի մեջ երկրորդ պաստարը կազմեցի, եկա կանգնեցի, ես կառավարության շենքի դիմացա, ասեմ որ այնտեղ մարդիկ կան կանգնած, ասեմ որ գիտե դա ամեն ինչը, նույնպես վիդեո նկարանել եմ, ամենասկզբից գիտե որ բեսպրիձելալներ ու նկարելով մոտենում եմ ոստիկաններին, բարևեցի, նորից հարցակվեցին ինձ վրա, ես տեսան որ
երկուսը վարձակվեցին ինձ վրա, տեսան որ նկարանում եմ, արդեն մի քիչ ենս առանց քֆուր տալու, առանց ենս կոպի բանասերել, սպառնալու նկատուն եմ, քֆուր չէ։ Արա նորից սպառնալով դու պետք ստեցի հեռանաս, ասի ինչ եմ արա, պարոն Պողդապես ջան, ինչ եմ արա ես, ես իմ իրավունքներն եմ պաշտպան, հիմա մարդիկ կանգնած են ստե, հրաման տվեց ես մարդուն տարեք ստից, ուրիշտ է, ասի շատ լավ, գնացի են կառավարության մյուս կողքը ամենավերջում, Փոգնդապետ եկավ, մատեր դրբով Փոգնդապետ է, ուրիշ Փոգնդապետ է, ասաց, վիզիոնն եմ նկա, ամեն ինչ նկարած, ասաց, հոպար ջան, սե կանգնի, էլի ցավը, ասի խնդիր չկա, խելոք կանգնած է, ու այդ րոպե նորից կատաղած այս երկու գիժերը, գժեր եկան, հարցակվեցին վրես նորից, ինչ եք թողել սե կանգնի, ձեր փակալեք տարեք, ասի ինչի համար, ու այդպես արդեն մնացածը դուք տեսակ ունե վիզիոն կա։ Ձեզ տարան բաժին ամսի 10-ին և որքան ժամանակ եք մնացել այնտեղ։ Դե այդ անգամ պահեցի 3 ժամ, կազմեցին իմ անդեմ վարչական, որ հիմա դատարան տան ինձ, ասի ինչի համար տղեք, ախր դու գիտեք որ անօրինական բան է, դե ընդ էի տղեքը, եսի ես նորմալ տղեք եմ, ոսոր ասում եմ հոպար ժամ մենք դեզ չենք վերես տեղ, մենք ինչ անենք, մենք հրաման ենք կատարում, հասկանում եք, ես արա կնդես դուրս եկա 3 ժամից, ահա զանգարել եմ, իմիջալուց զանգեցի, ոչ միայն ԱԱՑ-ը զանգել եմ, ամեն ինչ հայտնել եմ, Արամ Հովանեսյանի ընդունարան ոստիկանապետի զանգել եմ, բարդակի մասին ասել եմ, և ամենակարևորը զանգեցի, ահա զանգարեցի 102, հենց ոստիկանության ահա զանգարեցի, և միշտ այսօր պատկերացնում եք ոչ մի արձագանք։ Իսկ ինչու վարչապետի հետ հանդիպում չեք փնտրում։ 3 ամիս է փորձում եմ վարչապետի հետ հանդիպում։ Երկու անգամ նամակով դիմել եմ վարչապետին, երկու անգամ դիմել եմ Աննա Հակոբյանին, Աննա Հակոբյանի քարտուղարի Վայթամ Լիլիանը, ասում Արսեն ջան, պարոն Վեյսան ջան, ինչ եք ուզում ինձանից ել, ասում ես երկու անգամ ձեր նամակները փոխանցել եմ Տիկին Հակոբյանին, պատկերացնում եք ոչ մի պատասխան, դիմել եմ նաև գնացի նաև Դաչան, որտեղ Փաշինյանն է ապրում, տղեկը նորմալ տղեկ են, դուրս եկան, մենք կօգնենք ձեզ այդ հարցում, գիտեք որ մեր համար շատ լավ բան եք դուք արել, շատ լավ բան եք արել վարչապետի համար, մեր համար, բայց մինչև այսօր էլ ոչ մի բան, ոչ մի անմարդկային վերաբերմունք, անմարդկային վերաբերմունք, այդպես նույնիսկ դաժե ես քաղաքականների մոտեցա ոչ մի պատասխան, նույնիսկ ես մոտեցա Խաչատուր Սուկեսարին դաժե մոտեցա, ինքը քա գիշեր անցնում էր հրապարակով, մոտեցա բարեբալուս, ջանու Կուրբանով ասի այդ մոմենտնա, ինչու կարող եք օգնել, ես հարցի լուծում տանք, ինքը համարս վերցրեց, իրա թիկնապաների համարս վերցրեցին, բայց մինչև այսօր ոչ մի պատասխան։ Բազմին տեսեք կառավարության մոտ բողոքի ակցիաներ իրականացել, եղել է որ երբևիցե կառավարության շենքից իջնի որևէ պաշտոնյա և ձեզ օգնություն ցուցաբերի, թե ոչ մի անգամ, փոխանակ օգնության փոխարեն միայն բռնություն, անմարկային պահվածք, այդ մասին գիտեն Արամ Հովանեսյանը, ինչի համար այդ ամեն ինչը, բոլոր ազմակազմը գիտեն, ԱԱՑ-ի տնօրենը գիտի, գեներալ մայոր Մարկարյանը գիտի ԱԱՑ-ի, և ես պարզապես ապշած եմ, որ մենք ունենք այդպիսի անմարդկային իշխանություն, ես պարզապես ապշած եմ, թե ով Աննա Հակոբյանը, ով Նիկոլ Փաշինյանը, ես պարզապես ապշած եմ իրանց ցինիզմի անմարդկային պահվածքի վրա, ես պարզապես խոսելու բան չունեմ, ժողովուրդ ջան։